Qarabağçanın istiharqeli masnakisner sireli joğovurt, Lernayn Qarabağı hayutsan yelkə Azərbaycanı qoğmi tsiragortsvoq etnik zatumneri khagakakanutsyan artyunkum shavunakvum e. Verlutsutyunə ts'uyts e talis, vor arachka orerin Lernayn Qarabağum aylevs hay ch'i mna. Sa etnik zatban yev hayrenazrkman ugaki akt e. Եվ այն, ինչի մասին մենք երկար ժամանակ հազանգում էինք միջազգային հանրությանը։ Միջազգային տարբեր խաղացողների կողմից Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող էթնիկ զտումները դատապարտող հայտարարությունները կարևոր են։ Բայց եթե դրան չհետևեն կոնկրետ գործողություններ, այդ հայտարարությունները ընդամենը պատմության համար բարոյական վիճակագրություն ստեղծելու շարքում կդիտվեն։ Որպեսի հետագայում տարբեր երկրներ իրենց այս հարցագործությունից ֆորմալ առումով տարանջատելու հնարավորություն ունենան, ասելով դե մենք դատապարտել ենք։ Եթե դատապարտման մասին հայտարարությունը հայտարարություններին համարժեք քաղաքական եւ իրավական բնույթի որոշումներ չեն հետևում, դատապարտումները դառնում են տեղի ունեցողին համաձայնվելու ակտեր։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, մեր այսօրվա առաջնային պարտքն է հնարավորինս հոգատար կերպով ընդունել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին ու ապահովել նրանց ամենահարատապ կարիքները։ Այժմ կխնդրեմ փոխված վարչապետ Տիգրան Խաչատրյանը ներկայացնի այս պայի դրությամբ առկա վիճակագրությունը Լեռնային Ղարաբաղից Հայաստան ժամանած բռնի տեղահանվածների մասին։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այսօր